Հանրապետական կուսակցության վարկանիշային թեկնածու Մարտուն Գրիգորյանի նախընտրական հանդիպումների ռեժիմը գերհագեցած է։ Պատգամավորի թեկնածուն նախանդիպեց Այգաբաց համայնքի բնակիչների հետ։ Ներկայացնելու բարիք չկա, բոլոր դել Մարտուն Գրիգորյանի ճանճեքը։ Ընկեր Գրիգորյան, այդ աղո հացը թող հաջողություն բերե, ձեր ոդն էլ մեր գյուղում քերող եղնի։ Ինչ հարց ու պատասխանոր ունի, խնդրեմ ընկեր Գրիգորյան ներկայացնե, բոլոր դե ծանոթ եք Գրիգորյանի աշխատանքներին։ Մարտուն Գրիգորյանը խոսեց այն մասին, թե ինչպես է պատկերացնում իր ապագա գործունեությունն արդեն 10 տարվա փորձ ունեցող պատգամավորը, եթե ժողովրդի կամոք կրկին ինտերվյու պատվիրակվի խորհրդարան։ Հենց ամբես ասում են թոշակները բարձրացնելու են, երկու անգամ բարձրացնելու են, որտեղից են բարձրացնելու։ Ինչո՞վ, ժողովուրդ ջան, ենթադրենք գրբանը գումար չկա, ու Մարտուն ասում ես անելու եմ, տալու եմ, տալիս եմ, պրոբլեմ չկա, Մարտուն ասավ դու ուրիշ տաս, եթե գրբանը քողը չկա։ Պատգամավորի թեկնածու այդ բոլոր հանդիպումներին աշխույժ երկխոսություն է տեղի ունենում, ընտրողներ ամենատարբեր հարցերով են դիմում պատգամավորին։ Այն մենաշնորը, որ կար մինչ այս կառավարությունը, այսինքն ամեն մարդ չէր կարող պարարտանյութներ մուծել Հայաստան, չէր կարող դիզվառելիքներ մուծել Հայաստան, հայտնի պատճառներով մենաշնորը այս պարագայում մենք ունենք այն, ինչ որ ունենք, այսինքն բարձր կներով, պարարտանյութ 9000 դրամ, 10000 ժամանակ եղած մինչև 12-13000 դրամ, մեկ պարկ պարարտանյութը արժեր 12-13000 դրամ։ Հիմնական սրա խնդիրը պայմանավորված էր մենաշնորով։ Այս նոր կառավարությունը, նոր վարչապետը, երբ որ սկսեց լուրջ վերահսկողություն դիս վարելի, կարող են բերել 1-2 մարդ Հայաստանի Հանրապետություն, այսօր ազատագրանացվել է նաև այդ շուկան։ Ծնդրվելուց հետո անպայման դիարկում։ Ու մեր գերինն էլ չան տեսես, հաջախաղակի չեն գցել, բայց տարվա մեջ մեր անգամ քանդել։ Ուրեմն գիտեցեք, երբ կարիք եղնի, անկախ նորից ձեր համայնքում, ձեր գյուղում, ինչքան ցենք տանի, ինչ կերնի, ինչ եղնի, երբ կարիք եղավ համայնքում հանդիպում ունենալու, ես պատրաստ եմ։ Մարտուն Գրիգորյանին այնուհետ հյուրընկալեցին Ստրոմաշինի թաղամասում։ Աները տեսաֆիլմով վերհիշեցին Մարտուն Գրիգորյանի պատգամավորական աշխատանքը։ Մարտուն եղել է իմ ուսանողը, և ես, այո, շատ ուրախ եմ, որ նրա թիմագիցն եմ։ Սկսած դեռևս 2006 թվականից։ Մենք իր հետ մեծ ճանապարհ ենք անցել, և ես նրա համար շատ ուրախ եմ և հպարտ եմ, որ ունեցել եմ այդպիսի ուսանող, և այսօրվա վիճակում էլ նա մնում է իր դիրքերի վրա։ Մարտուն Գրիգորյան իր անմիջական խոսքով մատչելի ձևով գյումրեցիներին ներկայացրեց երկրի ներքաղաքական իրավիճակը, խոսեց քաղաքի հիմնախնդիրներից։ Ով քնից գելնիքս է Լեննական քու ցավը տան իմ թասիբով քաղաք, բայց մեջնիշ կա։ Գովալով սպես մեզ թողել են այս փոսերի, ջրերի, կեղդերի ու դոմիկների մեջ, ժողովուրդ ջան, այդպես չի եղել։ Այսօր ժամանակն է, որ երթանք պահանջենք, ժամանակն է, որ երթանք ցենք տվեք, փառք ասու այսօր տեսանելի։ Շատ հաճելի է լսել հմուտ տնտեսագետի, լավ գործարարի և հասիբով, արժանապատիվ գյումրեցու խոսքը, համոզմունքը, բացատրությունները, ձեր կարգախոս իմ թիկունքի ժողովուրդն է, այսինքն ով է վստահ այս խոսքերի մեջ, ով իրոք գործ է կատարում, իսկ դա մենք տեսել ենք այս ձեր չնայած 10,000 տարիքին բավականին լուրջ քաղաքական գործունեություն եք ծավալել ու եղել եք ցանկացած պահի Գյումրեցու կողքին։ Հիմա համոզված ենք, վստահ ենք, որ դուք կընտրվեք, և համոզված ենք նաև, որ մնացած խոսքերը մեջ բերեմ, որ ընտրվելու դեպքում ձեր հուսախաբ չեմ անի։ Մեր տղեն է, մեր քաղաքացին է, մեզի հետ ապրող մարդ է ինքը, մեր տամպես։ Ուժի սահմաններում է, ինքը կկատարի, որովհետև տեսել ենք 10 տարիների նրա աշխատանքը։ Մարտուն Գրիգորյանի հանդիպումները բոլոր համայնքներում ու թաղերում անմիջական են, առանց պաշտոնականության, քանի որ այս տարիներին լինելով ժողովրդի հետ, իր գործի գնահատականը ստանում է հենց ժողովրդից։